Ներքին գործերի նախարար Վահե Ղազարյան, համեցեք պարոն Ղազարյան։ Շնորհակալություն, մեծարգու պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, օրակարգի 13-րդ հարցով ներկայացվում է գույքը որպես նվիրատվություն ընդունելու և ամրացնելու մասին կառավարության որոշման նախագիծը, որով առաջարկում է Եվրոպական Միության կողմից Հայաստանի Հանրապետության անհատույց որպես սեփականություն փոխանցել բարեկային ծառայության անհրաժեշտ 51 Շկոդա մակնիշի ամենագրաց տրանսպորտային միջոցներ։ Ինչպես գիտենք, ոստիկանության բարեփոխումների համատեքստում ստեղծվել է նոր բարեկային ծառայությունը, որի ստորաբաժանում ներկայապահին գործում են Հայաստանի Հանրապետության 6 մարզերում և Երևան քաղաքում, իսկ արդեն այս ամսվա վերջին ծառայությունը կգործի Հանրապետության ամբողջ տարածքում, ընդգրկվելով վերջին 4 Արարատ, Արմավիր, Վայոցձոր և Սյունիքի մարզերը։ Ծառայության առջև դրված խնդիրների և գործառույթների արդյունավետ իրականացման համար տարվում է մեծածավալ և ինտենսիվ աշխատանքներ, այդ թվում միջազգային գործընկերների հետ միջազգային ստանդարտների համապատասխան կրթություն ապահովելու գույք և տեխնիկաձևելու ուղղությամբ։ Այս համատեքստում Եվրոպական Միության հետ արդյունավետ գործընկերության շրջանակներում Եվրոպական Միության կողմից հայտարարվել է բարեկային ծառայության համար ամենագնացնելի ձեռքբերելու մրցույթ, հիմնվելով Միության կողմից ընդունված գնման ընթացակարգի վրա, որի արդյունքում գնվել է թվով 70 տրանսպորտային միջոցներ։ Առաջին փուլում այս որոշմամբ ներքին գործերի նախարարության կանձնվեն արդենից Հայաստանի Հանրապետությունում գտնվող 51 ամենագնացներ, երկրորդ փուլում մնացյալ 24-ը։ Նշեմ, որ նշված տրանսպորտային միջոցները շահգործվելու են հենց վերջին 4 մարզերում և մինչև ծառայության մեկնարկը կիրականացվեն համապատասխան կառավարման աշխատանքներ։ Խնդրում եմ հաստատել։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ահա և եկավ այն ժամանակը, երբ մենք Հայաստանի Հանրապետության ամբողջ տարածքում ունենանք բարեկային ոստիկանություն։ Ինչպես նախարար նշեց, մենք հիմա առաջիկայում հոկտեմբերին արդեն, հոկտեմբերի վերջին կգործարկենք բարեկային ոստիկանությունը Արմավիրի, Արարատի, Վայոցձորի և Սյունիքի մարզերում, ինչ նշանակում է, որ ամբողջ հանրապետության տարածքում բարեկային ոստիկանություն կունենանք։ Դեկտեմբերին մենք կգործարկենք ջրային բարեկային ծառայությունը Սևանա լճում, մենք այս պահին ունենք 2 մոտորանավակ, որը Հայաստանի Հանրապետությանը նվիրել է Ռուսաստանի Դաշնության կառավարությունը, եվս 2 մոտորանավակ ձեռք ենք բերում մրցույթով, եվս 1 մոտորանավակ մենք որպես նվեր կստանանք Եվրամիության անդամ երկրներից մեկից, երբ որ կգա տեղ կհասնի, այս ժամանակ կասենք, թե որ երկրից է այդ նվերը։ Եվ իհարկե այսօր մենք որոշմամբ ընդունում ենք շնորհակալությամբ Եվրամիության կողմից տրամադրված վերջին 75 ավտոմեքենաները, Շկոդա մակնիշի ամենագնաց մեքենաներ։ Ես հիշում եմ մեր առաջին քննարկումները կապված Հայաստանում բարեկային ոստիկանության հիմնադրման հետ կապված, երբ որ շատ մեծ հորետեսություն կար, ընդ որում այդ հորետեսությունը էլի 3 ուղղությամբ էր։ Առաջինը, թե ինչքանով է կառավարությունը ի վիճակի, ինչ հմտություններ ունի նման մասշտաբային բարեփոխում իրականացնելու, երկրորդը, թե բա որտեղից ենք փող ճարելու, որ այս ծառայությունը կյանքի կոչենք, ընդ որում ուզում եմ հիշեցնել, որ ինչպես դպրոցների և մանկապարտեզների պարագայում իմ դիրքորոշումը առաջին ռոպեից եղել է այն, որ բարեկային ծառայությունը ոչ մի 5 գույք պետքա չունենա, այսինքն սկսած զենքից, հագուստից, ավտոմեքենաներից, այլ տեխնիկական միջոցներից, մենք բարեկային ոստիկանությանը ոչ մի օգտագործած գույք չենք տվել, հիմա կարող է գրիչ, չգիտեմ ինչ մատիտ տված լինեն իմ հասարակությունը, այդ էլ չենք տվել, նաև բոլոր ծառայությունների համար գույք ենք տարածքներ ենք նորոգել, ընդ որում կադրային բոլորովին նոր հավաքագրման կադրային նոր սկզբունքներ ենք դրել և դեռ շարունակելու ենք,
Եվ մենք ահա ըստ էության միսիան իրականացված է, բայց շատ կարևոր է ընդգծել, որ հա երրորդ ուղությունն եմ ուզում նշել դիմադրության, թե այ ոստիկանությունը դիմադրելու է ոստիկանությունը, այսպես ասած, հին ոստիկանությունը թույլ չի տալու, ոստիկանության պետը սաբոտաժ է անում, հետո ոստիկանության պետը դարձավ ներքին գործերի նախարարացին, ահա, լրիվ, բան արվեց, ծախողվեց, և ոչ մի բան տեղի չի ունենալու, ամեն ինչ ծախողվելու է, և մենք հիմա ունենք կայացած փաստ, բայց կայացած փաստը ոչ միայն գույքի մեջ է, այլև որ Հայաստանի Հանրապետությունում այսօր պարեկային ոստիկանություն, ընդհանուր առմամբ ոստիկանություն, եկեք դա ընդգծենք, որովհետև սովորաբար պարեկայինի մասին խոսում ենք, ոստիկանության մնացած հատվածին մի տեսակ ստվերում ենք, պետք է արձանագրել, որ այսօր Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը ունի մեր հանրության շրջանում մեծ վստահություն, և նաև պարեկային ոստիկանությունը շատ կարևոր է, որ այս նոր ծառայությունը եկելա ոչ միայն չի նսեմացրել այդ վստահությունը, այլև ընդհակառակը ավելի է մեծացրել։ Հիմա մենք նաև ուզում եմ ընդգծել, որ միայն Եվրամիության մեքենաները չեն, 75 մեքենաներ, դրանք բարձր անցանելիությամբ 75 մեքենա ոստիկանությունն է, մենք էլ մեր միջոցներով քանի 65 էլի Շկոդա մակնիշի սեդան ավտոմեքենաներ, ընդ որում ուզում եմ էլի ընդգծել, որ արվել է ամբողջը մրցութային ընթացակարգով, նախորդ փուլերում եղել է COVID-ի հետ կապված, երբ որ շուկայում պրոբլեմներ կար, մենք էլի այդ տեղել էր շատ կարևոր, մեզ թվում էր, որ նենց վիճակում ենք, որ չենք կարողանալու շարունակեն, որովհետև մասնավորապես ավտոմեքենաների հետ կապված գլոբալ շուկայում մեծ պրոբլեմներ կան, և մենք որոշումներ կայացրեցինք առանց մրցութային ընթացակարգերի, մենք որտեղից կարողացանք և կարողացանք մեքենաներ հավաքել, և մեր պրոցեսը ըստ էության կանգ չառան։ Ուզում եմ ասել նաև, որ նաև անհատական զենքերը բոլորովին նոր զենքեր են, հիմա մենք այդտեղ մի փոքր կտոր ունենք, որ առաջիկայում, բայց Շիրակի և Լոռու մարզում ունենք, որ զենքերի կոմպլեկտավորման հարցը միջև տարվա վերջ էլ կլուծենք, հիմա ջրային ոստիկանության հետ կապված հետևյալ գործընթացն է տեղի ունենում, նավավարները արդեն պարեկային ծառայողներից ընտրվել են նավավարներ, և նրանք անցնում են դասընթացներ, նախորդ շաբաթ մենք հնարավորություն ունեցանք Սևանա լճի վրա տեսնել այդ մոտորանավակները, որոնք հենց պրոֆեսիոնալ պարեկային ծառայության համար նախատեսված մոտորանավակներ են, շատ բարձր որակով և հատկանիշներով, և մենք առաջիկայում նաև Սևանի հետ կապված առանձին կխոսենք, այստեղ շատ լուրջ աշխատանք պետք է իրականացնենք, ներքին գործերի նախարարությունը, շրջակա միջավայրի նախարարությունը, Գեղարքունիքի մարզպետանը, ես արդեն հանձնարարականներ տվել են, ըստ անհրաժեշտության նաև իմ մասնակցությամբ քննարկում կլինի, և պետք է Գեղարքունիքի մարզի մեր սիրելի հայրենակիցների հետ շատ ակտիվ աշխատենք, որովհետև ջրային ոստիկանության մուտքը նշանակելու է նոր իրավակարգ Սևանա լճի վրա։ Մենք չենք ուզում որևէ մեկի համար պրոբլեմներ ստեղծել, ինչ-որ չափազանցված գործողություններ անել, այս փուլում շատ կարևոր է, որ մենք խոսենք մարդկանց հետ, հասկանանք նրանց կարիքները, իմիջայլոց մենք Սևանա լճում ջրային ձկնային պաշարների վերաբերյալ նոր գնահատականը ունենք, պարոն Սիմիձյան, արդեն թե չէ։ Պարոն վարչապետ, մենք չեխական մեր գործընկերների ցանցային միջոցով ուսումնասիրությունների արդյունքներն ունենք, որը վկայում է, որ Սևանա լճում մարաձկի և ձվադրող վտարի պարունակությունը բավարարող է և լավ է, թվային ճշգրիտ տվյալները կունենանք դեկտեմբեր-հունվարին։ Շատ լավ է, այստեղ հիմնական պրոբլեմը ինչի է տակ կապված,
Գիտեք, որ մենք Սևանա լճում ձկնորսության նոր համակարգ ենք ներդնել ամբողջը օրինական դաշտ բերելու համար։ Այստեղ մենք խնդիր ունենք Սևանա լճի ձկնային պաշարները գնահատելու և տարեկան քվոտաներ սահմանելու հետ կապված։ Հիմա ավանդույթով մեր ակադեմիական շրջանակները մեզ տալիս են թիվ Սևանա լճում ձկան պաշարների, որը իրատեսական չէ։ Այսինքն մենք գործնականում տեսնում ենք, որ իհարկե ոչ օրինական միջոցներով, բայց Սևանա լճի ձկնապաշարի գնահատված ծավալներից 10 անգամ ավել ձուկա որսվում Սևանա լճից, բա որտեղ է ձուկը, եթե այդքան ձուկ չկա։ Հիմա մենք պետք է ուսումնասիրենք, խոսենք նաև ժողովրդի հետ, ճիշտ քվոտաներ սահմանենք, ճիշտ գներ սահմանենք, ես էլ շատ կարևոր հարցեր եք ներքին գործերի նախարարի հետ այս թեմայով խոսել եմ։ Հիմա նաև քվոտաների և ճիշտ գնային քաղաքականությունը կոգնի, որ ձկնորսները գուցե ավելի քիչ ձուկ որսալով նույնքան գումար ունենան և նույնքան գումար վաստակեն։ Ի վերջո, կներեք, ես տրամաբանությունը անկեղծ ասեմ, դուր չի գա երևի, չեմ հասկանում, թե ինչու պիտի սիգը մեր շուկայում լինի ըստ էության ամենաէժան գնային սեգմենտի մեջ, որովհետև ըստ էության հակառակը պետք է լինի, որովհետև այդ ձուկը այսօր բնական երաշխավորված, որ բնական ձուկ է և բնական միջավայրում է ձևավորվում, և ես էլ է շատ կարևոր, որ մենք մեր բնական ռեսուրսները կներեք շատ դեպքերում այդ շուկայի ձկները օգտագործելիս արդեն ֆիզիկական տեսքից տերմես, որ ինչ-որ դենց անառողջ բթացա, և ես էլ իմիջալոց սննդի անվտանգության շատ կարևոր խնդիր է։ Ուզում եմ պան Սիմիձյան ձեզ նաև հիշեցնել, որ հունվարի 1-ից այդ բոլոր ձկնարդյունաբերողները փակ ցիկլով պետք է աշխատեն, և այդտեղ էլ արդյունավետությունը պետք է բան անենք, մենք շատ լրջորեն դրա վրա աշխատենք։ Համեցեք, պարոն վարչապետ, նախ ասեմ, որ մենք երկրորդ տարին արդեն ՍԻԳ-ի արդյունագործական որսի մասով 600 տոննա քվոտա ենք տալիս, այսինքն այս տարի ևս 300-ով ավելացել է, այդ թվերը արդեն ցույց են տալի, որ պաշարները մեր մոտ ավելանում են, մենք գիտությունների ազգային ակադեմիայի տվյալների դինամիկան էլ դիտարկում ենք, տեսնում ենք, որ պաշարները ավելանում են, չեխական մեր գործընկերները մեզ կտան վերջնական թվերը ոչ միայն ՍԻԳ-ի վերաբերյալ, այլ նաև իշխանի և մյուս ձկնատեսակների, իսկ ձկնաբուծարանների մասով ասեմ, որ օրենսդրությունը պատրաստ է, մենք մի կարգ է մնացել, որ սահմանենք, և հունվարի 1-ից օրենքը ջի մեջ կմտնի։ Շատ լավ, այստեղ էլի եմ ասում, որ մեր տրամաբանությունը չպետք է լինի կոնֆլիկտային, մենք պետք է գնանք մարդկանց հետ, ես հանձնարարել եմ, որ նախարարներն էլ ըստ անհրաժեշտության, եթե անհրաժեշտ լինի մարզպետը, մարդկանց պետք է հրավիրել հանդիպումների, լսել իրենք, իրենք ինչ են ասում, որտեղ էլ եմ ասում, այստեղ մենք պետք է հասկանանք մի բան, որ այն միջոցները, որ մենք Սևանի ձկի վերարտադրության համար անում ենք, մեզ համար չենք անում։ Ես ոչ մի հետաքրքրություն չունեմ այդ ոլորտում, մենք անում ենք մարդկանց համար, որ դա դառնա արդյունաբերական ոլորտ և երկարաժամկետ ծառայի Հայաստանի Հանրապետությանը և մարզի Գեղարքունիքի մարզի ժողովրդին և ձկնորսությամբ զբաղվող մեր հայրենակիցներին։ Այսինքն մեր խնդիրն էնա, որ պաշարները խելամիտ օգտագործվեն, երկարաժամկետ, ռացիոնալ և մարդկանց էլ եկամտի աղբյուրների չզրկենք, ընդհակառակ այնպես անենք, որ նրանք այդ գործունեության մեջ լինեն ավելի արդյունամետ և երկարաժամկետ եկամտով ապահովված լինեն։ Վերադառնալով պարեկային ոստիկանությանը, ուզում եմ հիշեցնել, որ ճիշտ է, սրանով մենք առաջին փուլը ամփոփում ենք, մենք հաջորդ փուլով, ինչպես պայմանավորվել ենք, առաջիկայում պարեկային ոստիկանության թափուր հաստիքները մոտավորապես 90%-ով կլրացվեն կանանց միջոցով, այսինքն կին պարեկների թիվը մեր պարեկային ոստիկանությունում կշատանա, մենք խնդիր ունենք, խնդիր ենք դրել, կառավարության ծրագրով դամրագրված է ծառայողների թիվը հասցնել մոտավորապես 35%-ի կանանց մասնակցությունը, և նաև մենք արդեն հետագայում այլ տվյալներ կամփոփենք, թե
Բարեկային ոստիկանությունում ինչքան քանի տոկոսն են, որ ոստիկանության նախկին ծառայողներ են, և քանի տոկոսն են, որ ոստիկանություն են եկել քաղաքացիական կյանքից. Այս պահին կարող ենք ասել, որ բոլոր հաստիքները համալրված են, բոլոր մարզերում, Սյունիքում, Վայոց ձորում, Արարատում և Արմավիրում, այսինքն թափուր թողնվել են պաշտոնները, որոնք առաջիկայում մենք պետք է լրացնենք և կանանցով համալրվելու համար։ Շատ լավ հարցեր ունենք։ Ահա, չէ, մի րոպե, ես բան ունեի ասելու։ Ուրեմն, վերադառնալով ոստիկանության և մեր իրավապահ համակարգի աշխատանքին, ուրեմն, World Population Review կազմակերպությունը կազմել է հանցավորության մակարդակ երկրների 2023 թվականի աղյուսակը, և Հայաստանը հանցավորության ցածր մակարդակով աշխարհում զբաղեցրել է 9-րդ տեղը։ Այսինքն մենք այս քրեա ծին իրավիճակի հետ կապված աշխարհի լավագույն երկրների ցանկում 9-րդ տեղում ենք, և ես ուզում եմ ընդգծել, որ իհարկե ոստիկանության աշխատանքի մասին խոսեցի, ուզում եմ ընդգծել ևս մի քանի գործոններ, որոնք ապահովում են այս միջավայրը։ Ուզում եմ հիշեցնել, որ եթե չեմ սխալվում, 2019 թվականին մենք քրեական ենթամշակույթի հետ կապված օրենսդրական փաթեթ ընդունեցինք, որով քրեական աստիճանակարգության մաս լինելը և քրեական աստիճանակարգություն ստանալը համարվեց քրեական հանցագործություն։ Կարծում եմ, մենք այս միջազգային գնահատականով նաև ինչ-որտեղ տեսնում ենք այդ օրենսդրական փոփոխությունների արդյունքները, ուզում եմ հատուկ ընդգծել մեր դատախազության, քնչական մարմինների աշխատանքի արդյունավետությունը և նոր որակը, և ուզում եմ հույս հայտնել, որ առաջիկայում, իհարկե 9-րդ տեղ աշխարհում շատ բարձր ցուցանիշ է, պետք է խոստովանել, բայց մեր պլան մինիմումը հետևյալն է, մենք այս ցուցանիշից պետք է չնահանջենք, բայց մեզ կողմից պետք է նաև մեզ առաջ խնդիր դնենք, որպեսզի մենք ավելի լավ տեղեր զբաղեցնենք։ Եվ ուզում եմ իրավապահ մեր մարմիններին շնորհակալություն հայտնել կատարված աշխատանքի համար, որովհետև նման ցուցանիշները իհարկե երկրներին պատիվ են բերում։ Մենք այս ոլորտում մի հատ շատ մեծ պրոբլեմ ունենք, շատ մեծ պրոբլեմ։ Դա ճանապարհատրանսպորտային պատահարներն են, դրանց վիճակագրությունը և դրանց թիվը։ Եվ այստեղ էլ պետք է մենք իսկապես մտածենք, թե էլ ինչ կարող ենք անել, որպեսզի այս խնդիրը լուծենք։ Շատ մեծ թվով զոհեր ենք ունենում, և այս տարի մեր վիճակագրության մեջ որպես կարմիր տող երևում է ճանապարհատրանսպորտային պատահարների զոհերի թվի ավելացումը։ Նախորդ տարի միջայլոց մենք նվազում ունեինք նախկինի նկատմամբ, այս տարի մի քանի հատ խոշոր դեպք ունեցանք, ցավոք սրտի, և այդ խոշոր դեպքերը ապահովել են այդ նեգատիվ վիճակագրությունը, բայց եթե նույնիսկ այդ խոշոր դեպքերը չլինեին, դա չի նշանակում, թե մենք պրոբլեմի ծավալը դրանից փոքրանում է, և պետք է այստեղ շատ սկզբունքային, չգիտեմ ինչպես, որովհետև այդտեղ բազմաթիվ մասնագիտական հարցեր կան։ Պարոն վարչապետ, թույլ տվեք ներկայացնեմ վիճակագրությամբ այս վերջի իրադարձությունների զոհերի հետ կապված, ավելի շատ վիճակագիր ցույցատալիս, որ ունենք զոհերի դեպքեր Սյունիքի, որտեղ հաստիկների հետ կապված մենք խնդիր ենք ունեցել, բայց վստահեցնում եմ ձեզ, որ այս նոր բարեկային ծառայությունը այս վերջի 4 մարզերում կսկսի գործել, մենք ունենանք բավականին նվազում, պարոն վարչապետ։ Շատ կարևոր է, էլ եմ ասում, մենք երբ որ բարեկային ծառայությունը նոր մտնում էր, մենք ասում ենք, որ ծառայությունը պետք է փափուկ մտնի մարդկանց առօրյա, այսինքն միանգամից չարցակվեն մարդկանց վրա, սկսեն տուգանել և այլն, զգուշացնելով, հորդորելով և այլն և այլն, բայց այս վիճակագրությունը մեզ ցույց է տալիս, որ որևէ երթևեկության, որևէ խախտման կողքով պետք է չանցնեն։ Ընդ որում, այս վերջերս մենք խոսել ենք նաև այդ մասին, ավտոմեքենաների անվտանգության կոմպոնենտների կահավորվածության աստիճաններով։ Ասենք կան հին տարեթվերի արտադրության բեռնատարներ, որոնց վրա գիշերային տեսանելիության սարքերը բացակայում են, և այլն, և այլն, այսինքն
բազմաթիվ խնդիրներ կան, իհարկե պետք է շատ լրջորեն համագործակցություն լինի տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության հետ, համայնքների հետ, գծանշումներով, ճանապարհային անվտանգության այլ կոմպոնենտներով ապահովելու ուղղությամբ պետք է աշխատենք։ Սա եկեք կարձանագրենք, որ շատ մեծ խնդրեմ է, որի հետ մենք այսօր առերեսվում ենք։ Խնդրեմ այլ դիտարկումներ, չկան ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։